Վրաստանի եւ Թուրքիայի սահմանը հատելուց հետո առաջին մեծ քաղաքը, որը դիմավորում է ճանապարհորդին, դա Կարսն է։ Քաղաք, որը 1800-ից 1830-ական թվականներին ունեցել է 15,000 բնակիչ, որից 10,000-ը հայեր են եղել։ Կարսը սկզբում սովորական բերդ է եղել։ 9-13-րդ դարերում բերդի շուրջը ծավալվել է քաղաք, իսկ ամրոցը վերածվել է միջնաբերդի։ Այժմ Կարսը տնտեսությամբ, մշակույթով և արտաքին տեսքով մի խղճուկ բնակավայր է 50-60,000 բնակչով։ Վերջին հայերը Կարսից հեռացել են 1918-ից 20-ական թվականներին։ Ինչպես մեր պատմական հայրենիքի մյուս քաղաքներում, այստեղ ևս շատ քիչ բան է պահպանվել, եթե ոչ ապացուցելու, գոնե հուշելու համար, թե ովքեր են արարել, պայքարել ու ապրել այս հողերում։ Բայց եւ այնպես, Կարսի փողոցներով քայլելիս հիվանդակին հետաքրքրությամբ կանգնում ես քեզ հանդիպած այն տների մոտ, որոնց արտաքին տեսքը հիշեցնում է Գյումրիի նմանատիպ քարե տները։ Ճիշտ է, այս տները կորցրել են իրենց նախկին շուկը, սակայն նրանց հնամյա քարերը կարծես խոսում են քեզ հետ, պատմում մոտարի ոճրագործությունների մասին, այն մասին, թե ինչպես է փուլ առ փուլ ոչնչացվում հայկականը։ Այս ամենի լուրվը կան է նաև մեծ ընբանաստեղծ Եղիշե Չարենցի հայրական տունը։ Տարիներ առաջ այս տանը քրդեր են ապրել, այսօր այն կիսաքանդ վիճակում է։ Եթե ինչ-որ հոգատար ու կարող ձեռք մոտ ժամանակներում չգնի այս փոքրիկ հողակտորը և չվերականգնի, մենք ընդմիշտ կկորցնենք այն Ռև Չարենցի մանկության հետ կապված հարազատ վայր։ Մի նոր տխրությամբ է համակվում կանգնելով Կարսի նշանավոր առաքելոց եկեղեցու մոտ։ Այն այսօր կանգուն է և ճարտարապետական ոչ մի փոփոխության չի ենթարկվել, սակայն առանց խաչի եկեղեցին նմանվում է գլխատված քրիստոնյայի։ Առաքելոցն այսօր վերածել են մզգիթի։ 16-րդ դարում առաքելոցը վերածեցին մզգիթի Օսմանյան թուրքերը, որոնք գրավել էին Կարսը։ Երբ որ ռուսները 19-րդ դարում ազատագրեցին առաքելոցը, մզգիթից իրենք վերածեցին ուղափառ ռուսական եկեղեցու, այլ ոչ թե առաքելական հայկական եկեղեցու։ Դրանից հետո 60-ական, 70-ականերին մի կարճ ժամանակով թուրքական կառավարությունը վերածեց առաքելոց վանքը թանգարանի, Կարսի պատմության թանգարանի, բայց 70-ականներից հետո նորից վերածեցին մզգիթի։ Ցավալի է, բայց իրական։ Մեր պապերի կառուցած եկեղեցիներում աղոթելու համար պետք է ոտաբոբիկ ներս մտնել, քանզի այդ է պահանջում օտարի կրոնական օրենքը։ Եթե անիում մեզ չէին թույլատրում իրականացնել պրոֆեսիոնալ նկարահանումներ, ապա այստեղ առաքելոցի ներսում առհասարակ նկարահանումներն արգելված էր։ Սակայն մինչ եկեղեցու պահապանները ուշի-ուշով հետևում էին, որ ոչ ոք կոշիկներով ներս չմտնի, մենք կարողացանք մի քանի կադրեր այնուամենայնիվ նկարահանել։